ապրել ա պետք, նա պահել ա պետք, նա ղեկավարել ա պետք, ասել ա պետք, որ ոնց պետք է ապրի։ Ամեքը մի գործ կա։ Մեծանում են, գիտությունը հետները գնում ա, գլուխները հետները գնում ա։ Նոր առաջադեմ մարդիկ են գալի։ Տիկնոջդ հիշում ես, պարոն Ղումաշյան։ Ո՞ւմ։ Ձեր կնոջը, կնոջը, պատմեք էլի, ոնց եք ծանոթացել։ Ինքն եկավ մեզ մոտ ապրել։ Իրար հետ ապրեինք միասին։ Շատ խելացի կին էր։ Կարոտել ես, պապ։ Ամեն կերպ լավ ենք ելել։ Լավը, դեպի լավը, միշտ լավը։ Ինչ խորհուրդ կտաս մարդկանց, որ երկար ապրեն։ Էդ Աստված գիտի, թե ով ինչ կանի, ոնց կարա ապրի, ինչով կարա երկարացնի իր կյանքը։ Նա երկարացնել ամեն մարդ չի կարա, երկարացնի, որ ապրի։ Բայց մի որոշ կա, մի որոշ կարող անի, որ պահի իրան, ազատ պահի, որ ապրի։ Կա որ շատ ջայնան, ինքն իրան թույլացնում ա, վատանում ա, մահանում ա, շատեր մահանում են շուտ։ Շատ ջայն չունիս էլ։ Ամեն դեպքը լմա էլի։ Նսիմ է։ Ծխել ես, խմել ես, պապ։ Միշտ էլ խմել եմ։ Խմել եմ։ Կերել եմ խմել, ազատ եմ ապրել ես։ Շատ։ Ազատ ես ապրել, ինչ ես արել։ Ինչ եմ արել։ Հա։ Ուրիշների պես չեմ չարչարվել, մեծ գործի տակ չեմ մտել, քանի որ ծնողս լավ ելել, ապրուստ ունեցել ենք, կարացել ենք, ապրենք, լավ եմ, ես էլ ինձ ազատ զգացել եմ։ Ընկերներդ կան հիմա։ Չէ, չկան, չկան, ոչ մեկը չկա։ Տարբեր ժամանակները մահացան, որը ֆրոնտից եկավ, ուստի մահացավ, որը ֆրոնտը մնաց, միասին գնացել իր հետ, ընդի մնացին ֆրոնտը։ Իմ ընկերս կողքիս է խփվեց, մահացավ։ Այդ ձևին էր, ծանր պայմաններ էր շատ, ամենավատ տեղն էր։ Պապ, հիմա տան շեֆը ով է, տանը ղեկավարը ով է, դուք թե ձեր տղան։ Ում ղեկավար։ Տան ղեկավարը դուք եք, տան գլուխը դուք եք, թե Շալիկոն։ Տան ղեկավարը Շալիկոն է։ Բա դու։ Բա ես էլ իմ ժամանակին էի ղեկավար։ Թոռներին կարոտել ես, պապ։ Հա, հա։ Հələ պատմի, ում ես կարոտել, անուններ ասա, թվարկի, տեսնենք կհիշես բոլորին։ Արի այդ հաշվենք։ Բոլորն էլ լավն են։ Աղջիկներին ես շատ սիրում, թե տղաներին։ Երկուսին էլ սիրում եմ։ Պետրոսին շատ եմ սիրում, Կուկուին էլ եմ շատ սիրում։ Փոքրին սիրում եմ, շատ եմ սիրում։ Փոքր ճուտիկին։ Երկու-երեք հատ փոքրիկ ճուտիկ ունեմ։ Այնքան է սիրուն, այնքան է լավը, այնքան է գիտուն, պուճուր են 3 տարեկան։ Հա։ Դրանց մեծը մի դպրոցում 8-րդ դասարանում ա, պուճուրների մեծը։ Լավն են շատ։ Շատ է սիրում։ Շալիկոյից գոհ ես։ Ժառանգներիցդ գոհ ես, պապ։ Հա։ Բայց եմ սուտ ես ասը։ Մի բողոքի տեսնեմ, իսկականից գոհ ես, ինչով ես գոհ։ Ասում եմ, ձանի գոհ ես թե չէ, պապ։ Հա, գոհ եմ, խոսցնում եմ։ Հա։ Խոսցնում ես դրա համար գոհ եմ։ Հա։ Մամայիդ հիշում ես, պապ։ Հա։ Շատ լավ հիշում եմ։ Մամայիցդ հələ պատմի։ Ինչ պատմեմ։ Ինքը չկա։ Ամեն ինչ էլ սահմանափակվել է։ Չկա ոչ մի բան։ Պարոն Ղումաշյան, ձեր 100 տարին նշեցիք։ Ասում եմ, 100-ամյակը նշել ես թե չէ։ Հա, Քեզ երկարակյաց համարում ես, երկար ապրող։ Չէ։ Պետք չի ինձ։ Հիշողությունս մաքուր կորել է։ Չկա հիշողություն։ Անցել է բիրադի։ Մաքուր։ Ոչ մի բան չեմ տեսել։ Հիշողությունս ա վատացել։ Տեսողությունս ա վատացել, մաքուր ընկել ա։ Էլ ոչ մի բան, ոչ հիշում եմ, ոչ ուզում եմ, ոչ մի բան։ Պապ, հեչ չես ուզում խոսես հետս։ Ռադիո լսում ես։ Հա, մեկ-մեկ։ Զոռով պետք է շատ ուշադիր։ Մոտիկ եմ ռադիոյին, լսում եմ։ Ես սիրել եմ ռադիոն։ Ես միշտ եմ սիրել։ Իմ մկարում չեմ, դժվարանում եմ։ Վանաձորը շատ է փոխվել։ Ասում ա, առաջ ու հիմի Տիրուականը շատ ա փոխվել։ Տիրուական հա փոխվել, հապա ինչ։ Տիրուականցին սարեր գնում, տավար էր պահում, սարեր հմա, յուղու բաներ էր անում։ Նա քաղաք էդ էր, ուրիշ բան չկար։ Քաղաքում ոչ մի գործարան չկար, բան չկար։ Պապ, Հետո զարգացավ, մեծացավ ամեն ինչ։ Առաջ փոքր քաղաք էր հա, Տիրուականը, գյուղատիպին մնար։ Ես վրեխ էի հիշում էի, հորս հետ էի, ես հիշում եմ։ Նենց փոքր էր էլի ոնց որ, ընդհանուր գործարաններ չկար, վարազատ չկար։ Ինչ ես հիշում մանկությունից։ Քո կյանքից ինչ ես հիշում։ Շատ բաներ եղել, անցել ա, գնացել։ Ոչ մի բան։ Հիմա ոչ մի բան չեմ ուզում։ Ես մտնում էի մեր այգին, փոքր տեղեր, բայց դե շատ սիրուն էր։ Շատ էի սիրում։ Մանկայի վազելով գնեի, քան էի սիրում։ Դուրս ես գալի բակը։ Հա, սիրում եմ։ Ես բոստանա, դուռա, շատ եմ սիրում։ Փոքրուց էլ մեկ ունեցել եմ, ես որ փոքր եմ ելել, մեծ այգ ենք ունեցել մեր տան առաջ են լավ։ Մնում ես այն լա փոքր երեխի հիշում եմ էլ մեր այգին։ Լավ դվրտուն ունեինք, լուծուն էինք, գյուղի մեջ էի ապրում, գյուղի մեջ է, բայց մեր տունը կենտրոն տեղ էր, լավն էր։ Հա, որ կենտրոն տեղն էլ մեր հողամասը այգին, սիրուն այգի էր, լավ, տանց էր, խնձոր էր, դամոլ, դե բաներ էր լում, էլի, ուրիշ բան ասենք, չէր ելում, բայց այդ բանն էլ եմ, ծառերի բույս էլ եմ էր։ Սառը տեղ էր նա հմադի այդ գյուղը։ Տղերանց հետ միշտ իմ ընկերների հետ գնացին, շատ էին սիրում։ Գալիս էին ինձ վերցնում, գնում էինք անտառները, ձուկ էինք շատ բռնում։ Անընդհատ ձգձգի որս էինք գնում, ման էինք գալի անտառները, դաշտերը, լավ էինք էլի։ Տղերանց հետ շատ լավ, ինձ շատ էին սիրում։ Գալիս են տանից հանում գնանք, այս ինչ տեղը, այն ինչ տեղը, կյանքը տենց ընդհանրապես գնում էր, լավ էր էլի։ Մինչև պատերազմը գնալը լավ էր։ Հենց որ պատերազմը գնացի մտա, արդեն վատացավ վիճակը։ Քանի տարեկան էի, որ գնացի պատերազմ, 18 թե 19 տարեկան էի, որ պատերազմ մտա, տեսա ամեն ինչ։